Ասեն Գյումրին մաքուր քաղաք է։ Աղբն իր ժամին թափվիգը, ավլվիգը, մաքրվիգը։ Մի մասն էլ կսե հեչ էլ մաքուր չէ։ Կեղտն ու փոշին աչքերիդ լույսը կառնե։ Մե հատն պտտվենք քաղքով, տեսնենք ուրիշ ինչ կասեն։ Շատ մաքուր, չեք տեսնի որ մաքուր։ Փողոցին օրը ես եմ մաքրել։ Ես անձամբ 87 տարեկան մարդ եմ, ես եմ մաքրել։ Մաքրող չկա, գոյություն չունի։ Մաքուր է, որովհետև ամեն մարդ հետևեք իր հետևից, որ մաքրություն պաշտպանվի։ Եթե հետևես կը, ումա մաքրվի կը։ Կենտրոնական հատվածներում մաքուր է, իսկ ծայրամասերը։ Ծայրամասերը ես կապրեմ։ Աղբը մենք տանից տանենք, թափենք դարգղները, այնտեղ տանենք, գոյ ենք, ինչ ունենք։ Բայց այդ աղբահանությունը լավ են կատարում։ Ավտոներ կաշխատենք, կանի։ Դիպլների մեջ է երեխեքը խաղան։ Փողոցները ստեղ ահավորություն է։ Երկու փողոցը ահավորություն, զիբլներն է, հələ կնակերտակ այնտեղ նկարեք։